Անդամներն այսօր ներկայացրել են դասախոսությունների նպատակը։ Ինչ պետք է մենք անենք, որ մեր գիտությունը հասանելի լինի հասարակությանը, պիտանի լինի, որպեսզի մենք կարողանանք ստանալ արդյունք դրանից։ Երիտասարդ գիտնականներին անհանգստացնող այս հարցը նաև համաշխարհային հռչակ ունեցող գիտնականների ուշադրության կենտրոնում է։ Փետրվարի 20-ից 26-ը կենսաքիմիայի բնագավառի 13 ամենահարգված մասնագետներ իրենց 5 հայ գործընկերների հետ Երևանում դասախոսություններ են կարդալու երիտասարդ գիտնականների և ուսանողների համար։ Բանախոսների հավաստմամբ գենետիկան կայունության ոլորտի ուսումնասիրությունն աշխարհում ամենաակտուալներից է։ Ակտուալ է, քանի որ վերջին տասնամյակների հետազոտությունները ցույց են տալիս, որ գենետիկական անկայունությունը հիմնական պատճառներից մեկն է հանդիսանում այնպիսի հիվանդությունների, օրինակ ինչպես քաղցկեղն է։ Եվրոպական կենսաքիմիկոսների ասոցիացիայի հատկացրած դրամաշնորը հնարավորություն է տալիս մասնակիցներին աշխարհահռչակ գիտնականների դասախոսությունների ներկայգտնվել անվճար։ Մոտ 30 մասնակից Հայաստանից և 19 մասնակից արտերկրից ժամանելու են, նաև երիտասարդ գիտնականներ և ուսանողներ։ Տարբեր երկրներից, այդ 19 հոգին ԱՄՆ, Ճապոնիա, Մեծ Բրիտանիա, Արևելյան Եվրոպայի երկրներից։ Իսկ Նոբելյան մրցանակակրի թիմը թիհանդի դասախոսությունը բաց ու անվճարել լինելու